Նրանտապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Արմեն Վարդանյանին, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մեր հայրենակիցներին բռնի տեղահանում են, որքան էլ Ադրբեջանը Բաքուն փորձի իր լրատվամիջոցներով հակառակը ներկայացնել, ինչ է կարծում, արդյոք կկարողանան բոլոր բնակիչները դուրս գալ թե ոչ, եթե ոչ, ապա մնացողներին ինչ ճակատագիր է սպասվում եւ Հայաստանը ինչ ուղղությամբ պետք է ջանքեր գործադրի, որպեսզի մնացողների համար գոնե կենսական անվտանգ պայմաններ ապահովենք։ Կարծում եմ ոչ բոլորը կկարողանան դուրս գալ, նույնիսկ Ռուսաստանը չթողի բոլորը դուրս գան, իրեն այնտեղ պետք է որոշակի քանակությամբ բնակություն, որպեսզի իր ոտքը ամուր պահի Ադրբեջանի վրա էլ ճնշումներ գործադրի։ Եվ կարծում եմ որոշ ժամանակ հետո այս տեղահանությունը կդադարեցվի, որոշ քանակությամբ բնակություն կմնա Արցախում։ Ինչ վերաբերում է Հայաստանի անելիքների մասով, ես մի քիչ դժվարանում եմ ասում, Հայաստանը պատրաստական է շատ մեծ անելիքներ անելու։ Այս տարվա բյուջեով էլ մոտ 150 միլիարդ դրամ, մոտ 300 միլիոն դոլար նախատեսված էր Արցախին օգնության համար։ Բայց թե ինչ ճանապարհով այսուհետ պետք է կազմակերպի այդ օգնությունը, մի քիչ դժվարանում եմ ասել, որովհետև Ադրբեջանը հիմա ամեն ինչ փորձում է կտրել Արցախը բոլոր առումներով Հայաստանից։ Նույնիսկ էլեկտրամատակար առումը Ստեփանակերտի անջատել են Հայաստանի հետ, այսպես սինխրոնիզացված էլեկտրամատակար առումից եւ միացրել ադրբեջանական ցանցին։ Այս առումով կդժվարանամ ասեմ, իհարկե Հայաստանը կփորձի կարմիր խաչի եւ այլ միջոցներով, ռուս խաղապանների միջոցներով այնտեղ հումանիտար օգնություն ուղարկի, բայց չեմ էլ բացառում, որ Ադրբեջանը ինչ-որ մի փուլում կասի, որ դրա կարիք չկա եւ մենք կմատակարարենք այդ սննդամթերքը, այդ օգնությունը։ Դուք խոսեցիք կենսական ստեյության անհրաժեշտությունների ապահովման մասին։ Իմ խոսքը, իմ հարցը ավելի երկարաժամկետ հեռանկարում, այսինքն եթե ռուսներին ձեռնտու է, որպեսզի այնտեղ ինչ-որ թվականակով բնակչություն մնա, ռուսները կապահովեն ֆիզիկական անվտանգություն, հարցը այդ կենսական անհրաժեշտության ապահովանքների մասին։ Ռուսների վրա ով կարող է վստահ ունենալ։ Եվ այդ համատեքստում հիմա Հայաստանը ինչ կարող է անել, միայն դիվանագիտական աշխատանք։ Մենք շատերս մտածում ենք, այդ թվում նաև ես, որ գոնե այս մի փոքր հատվածը Արցախի ռուսները կպաշտպանեն, որպես իրենց ոտատեղ ունենան, բայց մենք տեսանք, չէ՞, որ սեպտեմբերի 19-ին ինչ եղավ, ինչ արեցին ռուսները։ Որևէ բան չարեցին, մատները մատներին չխփեցին, որպես այդ ագրեսիան կանգնեցնեն։ Որևէ մեկը չի կարող Ռուսաստանի վրա վստահ լինել, որևէ մեկը։ Իսկ օրակարգում կկարողանանք պահել այդ իրավունքների հարցը։ Դա էլ է չափազանց բարդ։ Իհարկե, սկզբնական փուլում կարող ես պահել, բայց եթե 10 տարի, 5 տարի հարցը չլուծվի, միջազգային հանրությունն էլ է արդեն օգնելու եւ որևէ քայլ չի ձեռնարկելու։ Իսկ տեղում արցախցիներից ինչ-որ բան կախված կլինի, թե այսինքն նրանք եթե իրենց կարծիքը հայտնեն, դա արցախցիները որևէ ռեսուրս, որովը ուժ չունեն այս պահին, իրենք այսպես ամբողջովին անուժ են, այսպես ասեմ, եւ դա միայն Հայաստանի Հանրապետությունից է կախված։ Կունենանք ուժեղ պետություն, ուժեղ բանակ, լավ դաշնակիցներ, կարող ենք լուծել հարցը, արցախցիներին հետ վերադարձնենք իրենց բնորանը։ Չենք ունենա այսպես աղերսագրերով, խնդրագրերով աշխարհի հետ կխոսանք, ինչ որ մի պահից էլ աշխարհը մեզանից ասես կհոգնի ու այդ հարցը ընդհանրապես կմոռացան, կմատնեն, ինչպես Շահումյանի եւ մեզ Նախիջևանի այսպես հայաթափումը եղավ։ Արցախում կատարվածը արդյոք Հայաստանի արևմուտք թեքվելու արդյունք էր, ինչպես ներկայացնում է։ Բացարձակապես ոչ, դա կեղծ նարատիվ է։ Ավելին ասեմ, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ բաներից զրկվել է Հայաստանին, Հայաստանի շատ բաներ ձերկել է, որպեսզի կարողանա Ռուսաստանի հետ լեզու գտնել, որպեսզի Ռուսաստանը պաշտպանի Արցախահայությանը։ Բայց մենք տեսանք ինչ արեց, արդեն բազմաթիվ անգամ այս պատերազմից հետո մեզ Ռուսաստանը մեջքից խփեց։ Պատերազմից հետո մի քանի 100 միլիոն դոլարի զինտեխնիկայի, ռազմամթերքի պայմանագիր ստորագրվեց, որը Ռուսաստանը պետք է մատակարեր։ Միջև այժմ չեն մատակարեր։ Շատ լավ իմանալով մեր խոցելիությունը, շատ լավ իմանալով, որ մենք դրա կարիքը չափազանց ունենք, չեն մատակարարել։ Ընդ որում դա միայն ուկրաինական պատերազմով չէր կապված, դեռ միջև ուկրաինական պատերազմը բավական երկար ժամանակ կար, 1 տարի կար, կարող էին իրենք տալ այդ զենքը։ Սա մեկ, երկրորդ, ռուսական իշխանությունները ամենաբարձր մակարդակով Հայաստանի իշխանություններին վստահեցրել էին, որ
լաչինի միջանցքը իրենք պահել են իրենց վերահսկողության ներքո, որը որ նախատեսված էր նոյեմբերի 9-ի համաձայնագրով։ Դա էլ չարեցին, տվեցին Ադրբեջանին, եւ վերջին դեպքերը Հայաստանի իշխանությունները հորդորել են Արցախի իշխանություններին գնալ եւ նստել բանակցությունների Ադրբեջանի հետ։ Գոնե այս փուլում դրա կարիքը ունենք, որպեսզի խոսենք Ադրբեջանի հետ, որպեսզի այսպիսի տեսարանների, այսպիսի իրականության հետ չբախվենք։ Էլի ռուսական իշխանությունների հրահանգով Արցախի իշխանությունները չեն գնում բանակցությունների, չեն գնում։ Մի քանի անգամ այսպիսի հնարավորություն եղել է Բրատիսլավայում, Սոֆիայում, վերջում էլի Եվլախ են կանչում, չեն գնում մեր Արցախի իշխանությունները։ Էլի ես վստահ եմ, որովե կասկածում եմ, որ Ռուսաստանի թելադրանքով։ Ինչ եղավ, էլի մի հատ բազար արեցին մեր աշվին, ու մենք տեսնենք ինչ եղավ սեպտեմբերի 19-ից հետո։ Ասացիք, Նիկոլ Փաշինյանը շատ բաներից է զրկել Հայաստանը, որպեսզի Ռուսաստանի հետ լեզու գտնի, ինչ նկատի ունեք։ Մենակ Նիկոլ Փաշինյանը չէ, Հայաստանի բոլոր իշխանությունները։ Դե կոնկրետ հասկացանք նախկինների պարագայում տնտեսական անվտանգություն, ընդհանրապես մեր սահմանների պաշտպանություն, բայց Նիկոլ Փաշինյանի պարագայում ինչ է զիջել։ Դեք ինչ, արևմուտքը մեզ բազմեցած ձեռք է մեկնել տարբեր հարցերում, բայց մենք սահմանափակել ենք որոշչապով արևմուտքի այդ հարաբերությունները, սա նկատի ունեմ։ Հիմա երբ որ Ռուսաստանը այդպես հետևողականորեն տարբեր մակարդակներով շարունակում է մեղադրել, շարունակում է պնդել, որ մենք արևմուտք են գնում, դրա համար էլ ստացանք այն, ինչ ստացանք, սա սպառնալիք է, թե սա արդարացում է, այսինքն հետևողական անընդհատ այս ամենը շեշտելու է, իրենք շատ լավ գիտեն, որ Հայաստանում չափազանց մեծ մասշտաբների ասել հակառուսական տրամադրությունները, իրենք լավ գիտեն, որ Հայաստանի իշխանությունների կանգնած են մի հանգրվանի առաջ, որ կարող են ընդհանրապես այսպես Ռուսաստանից թեքվել դեպի արևմուտք եւ փորձում են մի կողմից արդարացումներ գտնել եւ մյուս կողմից էլ սպառնալիքներ հղեն մեր պետականության համար։ Հիմա արտգործնախարարության մակարդակով պարոն Վարդանյան նաև Մոսկվայից ասել են, որ ցույցերը պայմանավորված են Հայաստանի իշխանությունների նկատմամբ եղած դժգոհությամբ եւ իրենք բացարձակ կապ չունեն դրանք ոգեշնչելու ուղղորդելու հետ։ Հավատալ այս պնդումներին։ Դե ոչ, իհարկե այնտեղ կան հազարավոր մարդիկ, որոնք որ այսպես որևէ կապ չունեն Ռուսաստանի իշխանությունների հետ, որևէ մեկի ուղղորդմամբ չեն գնում, այլ մարդիկ են, որոնք հայրենասեր մարդիկ են եւ այս ստեղծված պայմաններով մտահոգված գնում են եւ իրենց բողոքի ցույցն են անում։ Բայց ես վստահ եմ, որ կազմակերպիչներ մեջ կան Ռուսաստանի դրածոներ, նաեւ մասնակիցների մեջ։ Դե Միկա Բադալյանն է գնում ցույցերի մասնակցում, էլի լիքը այլ մարդիկ։ Գիտենք, չէ՞, այդ մարդիկ ովքեր են։ Այդ մարդիկ Արցախ են գոռում, հիմա իրենք ինչ են վիճակի անել, եթե իշխանապետությունը Մարգարիտա Սիմոնյանն էլ Արցախ գոռում, բայց ինչ եք կարծում, Արցախի համար նրա սիրտը ծաղմ է, դասական ռուսական կայսերապաշտական քաղաքականության դրսևորում է ցուցաբերում բոլոր առումներով Պուտինի քաղաքականությունը արդարացնում, միայն Հայաստանի մասով չէ։ Եվ վերջում գործում է Ղարաբաղ եւ այլն եւ այլն։ Հիմա վտանգը ո՞րն է, այսինքն այս մարդիկ կտանեն քաղաքացիական բախումների այդ էմոցիոնալ ֆոնի վրա փողոց դուրս եկած մարդկանց։ Ողջախոհությունը կհաղթի, բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի զգալի մասը չեն միանում այդ բողոքի ցույցերին, այս առումով Փաշինյանի բախտը բերել է, նայ մեր պետության կարծում եմ բախտը բերել է, որովհետև մարդիկ, հասարակությունը շատ լավ հասկանում է, որ Ռուսաստանը ստոր խաղերի մեջ է մտել, փորձում է, սա միայն Նիկոլ Փաշինյանի հարց չէ, ընդհանրապես հայկական պետականությունն է այսպես փորձում վերացնել։ Շատերն ասում են Նիկոլ Փաշինյանը չգնաց, դիմավորեց այ Պուտինին, տեսեք, թարսվեց մեզ սենց պատժումա, կներեք, իսկ Ալիևը, որ ռուս խաղապանների է սպանում, 10 միլիոն դոլարի օգնություն Ուկրաինային ուղարկեց, բազմաթիվ այլ հակառուսական քայլեր արել, ինչ նրանք չի պատժում, պարզոնակ հարց է, չէ՞ սա։ Նախիջևանում Էրդողանը հայտարարել է, որ վերջին հաղթանակը, ենթադրում եմ, նկատի ունի այս բռնագաղթումն ու Արցախի վերջնական հայաթափումը, տարածաշրջանում իրավիճակի համապարփակ նորմալացման նոր պատուհան է բացել եւ այդ հնարավորությունը անհրաժեշտ է գնահատել, ակնկալում ենք, որ Հայաստանը կպատասխանի խաղաղության մեկնաձեռքին եւ անկեղծ քայլեր կձեռնարկի, սրա հակառակ պատերազմն է մեր սահմաններին։ Իհարկե, իրենք սպառնում են, եթե հարց տալել են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ
Turcii patvirați, turcii nerecăși versiuni ele uite măcii am atâng cea cu ortu, mențs drama asner. Să angajezuri mijans care nu zom. Iete Azerbaijan nu alie nașcijevanu masme. Arămătian zangezuri irenș coșcero băsăm. Patma canore negale Azerbaijani măz băs cu ortain mijan. Ișchansunere nevirele naiestan însan împes irmeș parna lichie parna com. Iren casmen pars asmen. Cam cătas, ait mijanscă, cam nor poate răzbucălni. Ima meng dimagravelu inch resurs uneng parun vartanian, iev hen manchet. Hen mancheti hama textul meng vor așcara ca cancă într-un ditar keng. Amână Iran, Francia, Cichit. Da, ara certin are mutkin, naiv Iran ines arțov. Iran, Galabaghe arțov, cihar novelu, iev cihar novelu, iar pe baiț zangezuri, ai spus că ceva zangezuri mijanscă, iram ar carmir ghițe, ves arțum. Բնականաբար մենք պետք է աշխատենք նաև Իրանի հետ։ Արևմուտքի հետ շատ կարևոր աշխատանք պետք է անենք։ Իրենց մեսեջները հենց դրա մասին են, որ պաշտպանելու են Հայաստանի պետականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը, եւ ես կարծում եմ դա միայն բարերով չի, նաև այլ գործնական դրսևորումներ կլինի։ Ինչ նկատի ունեք, որովհետև մենք տեսանք, որ ԱՄՆ-ից հայտարարեցին, որ ԱՄՆ-ն չի հանդուրժի ռազմական գործողություններ Արցախահայության նկատմամբ, բայց de divanagitakan, dacă divanagitakan gorzic, nu e ca forța noastră de la Vergeani Bira. Băi, nu e voșmea în divanagitakan, ca arsum, ci stai așa, tanki de cum, nu e razmakan, ok, nu e așa, când calic, nu e ca o încununal. Ci stai așa, tanki, ce e în tatru? Ire ca am șat, meca spes, pașne, arumut, camera, arasce, el din nou. Ua, chipet, că tu stai, e va apa suces, și nu e ca arsum de ինքնիշխանությունը, պետականությունը վտանգի առաջ է, որ Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան այդ երիակը տրիոն փորձում է Հայաստանին պարտադրել Միջանցք։ Այո, Մակրոնը բացահայտ դրա մասին ասում է։ Այո, շատ ճիշտ նշեցիք, այո, Մակրոնը դրա մասին բացահայտ ասաց եւ կարծում դրանից հետո կլինի նաեւ ավելի գործնական օգնություն։ Ակնկալիքների մասով մեզանից չեն ակնկալում հապկից դուրս գալ Ռուսաստանի հետ երկկողմանի պայմանագրերը խզել։ Ոչ։ Այդ դեպքում ինչ նվազագույն ինչ ակնկալիք, Ռոմի ստատուտի վավերացում կամ չգիտեմ խաղապահների հետ այդ զորավարժությունները բավարար են, որպես մենք համարենք, որ իրենք իսկապես գործնական աջակցություն կցուցաբերեն հնարավոր պատերազմի դեպքում։ Ես կարծում եմ, որ հենց այս պայմաններում Հայաստանից առանց որևէ ակնկալիքի իրենք կարող են մեզ աջակցել եւ կաջակցեն։ Հաշվի առնելով իրենց աշխարհակաղակական շահերը Հարավային Կովկասում։ Այո, նաև, ինչու ոչ։ Ինչպես կգնահատեք USAID-ի ղեկավարի բերած նամակը Ջո Բայդենից Հայաստանի վարչապետին։ Շատ կարևոր մեսիջներ էր իր մեջ պարունակում եւ ես հուսով եմ, որ դա միայն այսպես դիվանագիտական ժեստ չէ, սա սրատակ նաև շատ կարևոր քայլեր կլինեն եւ շատ մեծ հույսեր ունեմ, որ Միացյալ Նահանգները ավելի գործնական քայլերով կաջակցի Հայաստանին։ Դուք լավ ատեսեք։ Այո։ Իսկ ռազմական ճանապարհով գնալու դեպքում ինչ ժամկետների մասին կարող է խոսք լինել, այսինքն ինչ աշխարհակաղակական իրավիճակ պետք է դիտարկի այդ երիակը, որպեսզի հարմարացնի եւ գնա։ Ես չգիտեմ, կարող վաղը սկսեմ, մի քիչ կոպիտ ասեմ, ամեն պահը կարող է սկսվի, որը մեկը չի կարող կանխատեսել, հստակ թե երբ կարող է դա լինի։ Մենք պետք է պատրաստենք ամեն վարքյանին, որ կարող են գալ եւ պահանջել մեզանից Զանգեզորի միջանցքը։ Իսկ պատրաստվածությունը այս պահին դուք ինչպես եք։ Ես չգիտեմ, դա համար պետք է ունեցած վերլուծությունների տեղեկատվության, ես չգիտեմ, բանակի մարտունակության հետ կապված։ Դա չգիտեմ, դա գլխավոր շտաբի պետը կիմանա, պաշտպանության նախարարը, ինձ չեն զեկուցում, ես էլ կապված չեմ ՊՆ-ի հետ, բնականաբար չեմ կարող ասել թե ինչ, բայց մի բան կարող եմ հստակ ասել, որ սա Հայաստանի համար նոր սարդարապատ է, մենք նոր սարդարապատի այսպես մի հանգրվանի առաջ ենք անել, որը մեր համար նոր սարդարապատ է, պետք է մենք պատվով կարողանանք դուրս գալ այս փորձությունից, այլապես Հայաստանին այնպեսի ծանրհարված է ասվելու, որ Հայաստանի ողնաշարը վերջնականապես ջարդվելու է։Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։
Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը։ Կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clear-ը, մաքրման շտապօգնություն։